Կորաշկ նամենոր ուղերսների շարկ, ինչ է մտքին նորոգությունը։ Մենք շարունակում ենք հանիր հին մարդուն և հակիր նոր մարդուն անվանումը կրող շարկը, որը հիմնված է Եփեսացիս 4 գլխի 22-24 հատվածի ուսումնասիրության վրա։ Ընթերցենք այդ հատվածը Աստվածաշնչից։ Հանեք ձեր վրայից հին ընթացքն ունեցող մարդուն, որ ապականված է խաբուսիկ ցանկություններով, և ձեր մտքով ու հոգով նորոգվեք ու նոր մարդուն հագեք, որ Աստծու պատկերի համաձայն է ստեղծված ճշմարտությամբ և սրբությամբ, որ արդարությունից է։ Սիրելի բարեկամ, երեկ մենք անդրադարձանք հին ընթացքն ունեցող մարդուն բնորոշ հատկանիշներից մեկին, խաբուսիկ ցանկություններին, որոնք ապականում են մարդու էությունը, և խոսեցինք հին մարդուն հանելու և նորը հագնելու Աստվածաշնչյան հորդորի կարևորության ու հրատապության մասին։ Սակայն ինչպես է դա հնարավոր, ինչ քայլեր պետք է մարդը ձեռնարկի, եթե ուզում է հնազանդվել Աստծու խոսքի այդ հրահանգին։ Հին մարդուն կյանքի որոշումներից զերծ պահելու և նոր մարդուն հագնելու առաջին քայլը քո մտքի նորոգությունն է։ Պողոս առաքյալը հորդորում է մեզ. «Մտքով նորոգվեք ու նոր մարդուն հագեք»։ Նույն Պողոս առաքյալն ավելի մանրամասնորեն է անդրադառնում այս թեմային Ռոմեացի 12-րդ գլխի 2-րդ խոսքում։ «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծո կամքը, թե որն է բարին, հաճելին ու կատարյալը»։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, մտքի նորոգությունը օգնում է Աստծու կամքը ճանաչելու կարևորագույն հարցում։ Մարդու միտքը նորոգվում է Աստծու խոսքի օգնությամբ։ Եթե ուզում ես միտքդ նորոգել, ապա ընթերցիր Աստվածաշունչն ու մտորիր Աստծու խոսքի շուրջ։ Աստծու կամքը բացահայտվում է իր խոսքի մեջ։ Թող Աստվածաշունչը դառնա քո ամենահարազատ գիրքը։ Քո միտքը կնորոգվի, եթե փնտրես Աստծու կամքը, ճանաչես այն քո կյանքի տարբեր իրավիճակների մեջ և շարունակաբար քննես այն Աստվածաշնչի օգնությամբ։ Հին ընթացքն ունեցող մարդուն մեր վրայից հանելու առաջին քայլը մեր մտքի նորոգությունն է։ Աստծու կամքը բարի է, հաճելի և կատարյալ, այն ճանաչելը քեզ իմաստուն կդարձնի և կօգնի քո կյանքն ապականող խաբուսիկ ցանկությունների դեմ պայքարում, ինչպես նաև կնորոգի քո մտածելակերպը։ Երանելի է այն մարդը, ում միտքը գիշեր ու զոր տիրոջ կամքի շուրջ է խորհում։ Ընթերցենք առաջին Սաղմոսի առաջին 3 խոսքերը։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշների խորհրդի համաձայն չի գնում և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա հաճույքը տիրոջ օրենքի մեջ է, և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Նա ջրերի հոսանքի մոտ տնկված ծառի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին, և նրա տերևը թառամելով չի թափվում, և ամեն ինչ, որ անում է, հաջողվում է նրան։ Աղոթում եմ, որ քո կյանքում Աստված ուղարկի առաջին Սաղմոսի օրհնությունները, քանի որ նվիրվել ես Աստծու կամքը ճանաչելու և միտքդ նորոգելու օրհնյալ ընթացքին։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։